Նախ ասեմ, որ ես համարում եմ, որ Դորիանս խումբը ամենալավ խմբերից է Հայաստանում եւ տղաները բոլորը արտակարգ երաժիշտ են եւ Գոռը առանձնահատուկ շատ հրաշալի երգիչ է եւ շատ ուրախ եմ, որ այս տարի հենց ներկայացնել է Գոռը եւ Դորիանս խումբը։ Կարծում եմ խոսքերն ավելորդ, որովհետեւ նրանք ամեն տարի ապացուցում են, որ իրենք շատ լավն են ու ես հպարտ եմ, որ Հայաստանը հենց ներկայացնել է Գոռ Սուրջյանը եւ Դորիանս խումբը։ Համոզված եմ, որ ամեն ինչ լավ է լինելու եւ ասեմ ավելին, որ անկախ ինչ տեղ կզբաղացնեն, չնայած ես սպասում եմ հաղթանակի, կարծում եմ նրանց լավ ելույթը արդեն տոն կլինի մեզ, մեր բոլորի համար, եւ ես ինքս երկրպակել եմ իմ ընկերների համար, որ իրենց վտանգ չլավ։